Չինյան Բրյուսելյան վերջին հանդիպումից հետո Շարլ Միշելը իր հայտարարության մեջ խոսեց Ստեփանակերտին աղդամով օգնություն տրամադրելու Ադրբեջանի առաջարկի մասին և ասաց, որ դա կարևոր առաջարկ է։ Ենթադրվում է, որ այդ հարցը քննարկվել է նաև բանակցային սեղանի շուրջ այդ օրը տեղ ունեցած բանակցություններում։ Եթե այո, ապա ինչպիսի դիրքորոշում եք դուք արտահայտել այդ օրակարգի առնչությամբ և ընդհանուր առմամբ ինչպիսին է ձեր դիրքորոշումը Ադրբեջանի այդ առաջարկի հետ կապված, և պարոն Փաշինյան, ավելի քան 1.5 տարի անցել է նշաձող իջեցնելու ձեր հայտարարությունից հետո։ Այդ ժամանակ, երբ որ դուք այդ մասին հայտարարում էիք, ասում էիք, որ միջազգային հանրությունը լայն կոնսոլիդացիա է խոստանում Հայաստանի և հատկապես Արցախի շուրջ։ Այժմ Արցախում ծայրահեղ ծանր իրավիճակ է, և այդ կոնսոլիդացիան ամեն դեպքում առնվազն հրապարակային կարծես թե տեսանելի չէ։ Հնարավոր է, որ միջազգային հանրությունը այդքան էլ լայն կոնսոլիդացիա չէր խոստանում, և դա ավելի շատ ձեր ընկալումն էր, որի վրա հիմնվելով էլ դուք իջեցրեցիք նշաձողը։ Գիտեք, նախ եկեք մի բան արձանագրենք։ Իրադրությունը, որը մենք ունենք, և այդ իրադրության հասցեագրումն ու կարգավորումը ոչ թե միջազգային հանրությանն է հարկավոր, այլ Հայաստանի Հանրապետությանն է հարկավոր։ Ես ուզում եմ մենք սա շատ լավ և հստակ արձանագրենք, ինչը միշտ չի, որ մենք անում ենք, որովհետև և Լեռնային Ղարաբաղին է անհրաժեշտ, որովհետև միջազգային հանրությունը ըստ էության չի տառապում, չի կրում այդ տառապանքները, այո, ունի որոշակի պատասխանատվություն, բայց մյուս կողմից իսկով է ասել, որ միջազգային հանրությանը ավելի շատ է հարկավոր պրոբլեմների լուծումը, քան Հայաստանի Հանրապետությանը։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Եվ ես հարց, արդյոք միջազգային հանրությունը դիրքորոշումներ արտահայտում է և քայլեր ձեռնարկում է Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրադրության հասցեագրման ուղղությամբ։ Այո, արդյոք, և այդ կոնտեքստում, տեսեք, Եվրոպայի խորհուրդը միանշանակ բանաձև է ընդունել այդ թեմայով։ Եվրոպական խորհրդանը միանշանակ բանաձև է ընդունել այդ թեմայով։ ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստում, վերջին նիստում բազմաթիվ երկրներ, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միանշանակ դիրքորոշումներ են արտահայտել այդ թեմայով։ Արդարադատության միջազգային դատարանը փետրվարի 22-ին և հուլիսի 16-ին հստակ դիրքորոշում է արտահայտել այդ թեմայով։ Արդյոք այդ ջանքերը բավարար են, ոչ, այդ ջանքերը բավարար չեն, և ես դա էլ արձանագրում եմ, և պետք է շարունակել արձանագրել։ Բայց էլի եմ ասում, տեսեք, մենք ընդհանրապես գուցե մեր ընկալումներում, եթե կա մեր ընկալումներում այդպիսի բան, մի փոքր մոլորության մեջ ենք, թե ամ միջազգային հանրությանն է պետք այն ինչ, որ մենք կարող ենք անել խնդրի կարգավորման ուղղությամբ։ Ամենևին միջազգային հանրությանը պետք չի, այսինքն ավելի շատ Հայաստանի Հանրապետությանն է պետք, քան միջազգային հանրությանը։ Ինչ վերաբերում է ձեր հարցի առաջին հատվածին, ոչ ես նման հարց չեմ քննարկել, որովհետև չեմ կարծում, թե ընդհանրապես նման հարց քննարկելու որևէ մանդատ ունեմ, որովհետև իսկ Լաչինի միջանցքի հետ կապված հարցը քննարկելու մանդատ ունեմ, որովհետև Լաչինի միջանցքը ստեղծվել է Եռակողմ հայտարարությամբ 2020 թվականի նոյեմբերի 9-ի, որի ստորագրողներից մեկը ես եմ Հայաստանի Հանրապետությունը։ Հետևաբար այդ հարթակներում մենք քննարկում ենք միայն Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման և Լաչինի միջանցքի բացման հետ կապված հարցերը, այլ հարցեր ես չեմ քննարկի։ Այսինքն Միշելի հայտարարությունը, որը հաջորդեց բանակցություններին, հայտարարության այդ կետը անակնկալ էր ձեր համար։ Անակնկալ չէր ինձ համար, բայց ես նման հարց չեմ քննարկել։ Քննարկվել է բանակցությունների ընթացքում, դուք չեք մտել քննարկել։ Ոչ, չեմ քննարկել, որովհետև ասել եմ, որ դա ես նման հարց քննարկելու ոչ անհրաժեշտություն, ոչ էլ մանդատ ունեմ։ Ես ունեմ քննարկելու հարց կապված Լաչինի միջանցքի հետ, որովհետև Լաչինի միջանցքը ստեղծվել է այդ թվում իմ ստորագրությամբ, և մենք ունենք արդարադատության միջազգային դատարանի որոշում Լաչինի միջանցքով բեռների, քաղաքացիների, տրանսպորտային միջոցների
երթևեկությունը ապահովելու վերաբերյալ։